Հեռուստացույց։ Ամեն ինչ հասանելի։ Իսկ այժմ տեղափոխվենք մեզ համար շատ ծանոթ ընտանիք և շատ սիրված կերպարների մոտ։ Բեմը արձակում են Զիրոյանը, Տոման և Զառան ձեր բարձր ծափահարությունների ներքո։ Գնացեք։ Հա, մամ, հա, գնացել է արդեն, հա, դե մի ժամ է ինչ դուրս ա եկել։ Դե մի քանի ժամից կհասնի Տյումեն, էլի։ Լավ, դե սպասում եմ, արի։ Հա, դավայ, մամ։ Հա, հա, հա։ Չէ, սաղ սարքել եմ։ Հա, դու Այ կնիկը, այ դուրսը կուտենք ոչինչ, վայ։ Դավայ, դե, հա, պակա, հա, ահա։ Լավ, հա։ Մյա, դուռը զանգում են, չեմ կարող խոսամ, հետո կզանգեմ, տենամ։ Քուրաստը։ Էս ինչ հա։ Արա կնիկ, արա հորս արև, արա։ Ես ինչ օին ընգա ես նատուրի։ Ընգա ոտս ջարդեցի մինչև թռնել են Տյումեն, քու արա։ Ես ընգա ոտս ջարդեցի, կողը, ոնց ընգա ոտս ջարդեցի, դա ինչ բան ա։ Արա դե ընգա ջարդու խուրդ եղա, մեռիմ քե Տյումեն պտի է թայ, գիտես։ Ահա ինչ ա, բժիշկները տարան հիվանդանոց, բժիշկները գիպսերին ասին 2 ամիս անշարժ պտի մնա։ Այ Աստված, վայ տուններից քանդվեց, քանդվեց տունս, վայ Աստված։ Արա, արա, մեր տունը չի կարա քանդվի։ Դու գիտես ինչ բետոնից մարդ ունես, աղջի, մեր տունը չի կարա քանդվի, հանգիստ եղի, մի անհանգստացի, մենք էս ամեն ինչի տակից դուրս կիքանք։ Լսի, դուրս կիքանք, ընդամենը պիտի տնից հասներ աերոպորտ, ինչ ա եղել էդ։ Արա, կնիկ, պատմեմ չես հավատա։ Ուրեմն սենց տաքսով հասա աերոպորտ, իջա տաքսուց, բագաժնիկն բացեցի, որ այդ չամադանն վերցնեմ, չամադանն վերցրի, պոլն սառած էր։ Ոտս փախավ տակիցս, էս չամադանն թռավ, ընկավ գետին, ասի, վայ սես բանի մաման, կողս մի հատ տղա կար կանգնած, ասեց, կամաց, ախպեր, մաման ստեղ ա, բռնեց ոտից մաման, լացացրեց։ Այսենց ընտիր մամա ուներ, գիտես։ Ստացի, իրանք էլ էս ամեն ինչը մառանի ուշտեր արեցին, ծախսեր իրանք են արել։ Բանա ոնց ես քեզ զգում։ Դե շատ լավ, թու, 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 մենակ ոտս ա ջարդվել։ Շատ լավ, ա, դե զանգեմ տաքսի կանչեմ գնաս տուն։ Որ էսի հիվանդ աղջիկ է, դու ոնց ես կարում տաքսի զանգես, ես էդ ասում եմ, ոտս ջարդել եմ։ 2 ամիս էս անտերն այսպես պիտի մնա։ Այդ տղամարդիկ ոնց եք յոլա գնալու։ Որը հանգստացի մի քիչ փող ունեմ պահած, դրանով յոլա կեթանք։ Էդ մենք, բա մնացածը։ Մնացածն վեն։ Ասեմ վեն։ Մերս, աղբերս, աղբորս երեխեքը, մի վեն մարդ եք։ Արա, մերս, ասի մերդ։ Քու մեր, արա, դու ինչ ակ խոսաս, արա, նատուրի, արա, թող, արա, ասում եմ, անշարժ պիտի մնա այս անտերն, արա, ինչ ակ ուզես։ Մամա, ես ինչ անեմ հիմա։ Արա, գնա աշխատի։ Ինչ աշխատենք ես ու մերս, ինչ գնամ, գնամ մետլա խփեմ, հա։ Մերս հետ ակուտյան մետլա խփես, տեսար ինչ եղավ։ Արա, հիվանդ, այ կաֆելի մնացորդ, ես էլ ջարդած ոտովս ոնց եմ կաֆել խփելու։ Բայց պարտադիր չի կաֆել խփես։ Ա, գիտես ինչ արա, Բարխո։ Գնա Քյավառի կամ Մարտունու լուրերը վարի։ Այդ մեկը նստած ես, ոտը չի երևում։ Այ դեսպե, ինչ ակ խոսաս, ասում եմ չկարամ, ինչ ակ ուզես ասես, ինչ աշխատեմ ես։ Գնա առաքիչ աշխատի։ Արա, էսի հիվանդ, արա, ես մինչև էս սախատ ոտովս ապրանքն հասցնեմ տեղ, 2 ժամ կուշանամ։ Հա ինչ անենք, այդ առաքիչները հազիվ 2 ժամից էլ բերում են։ Արա լավ, արա, էս բան ա զանգում։ Լակայնի։ Վայ, բանից ա, Տյումենից ա, լա, Ասացում է։ Խախապաշն ա, մեր պրորաբն ա, խոս ասա, բտել ջարդելա չի կարակա։ Алло. Да, это женщина, жена, да. Բարխո, это, բան ա արել, ոտու сломал. Молодец. Ոտու ընկավ, сломал. Будет скоро, через 2 дня. Два. Да. Հա. Ըհը։ Հաջողություն, до свидания. Աղջի, աղջի, ինչ եք խոսաս։ Ինչ 2 դնյա։ Ես 5 օրում չեմ լավանա, աղջի, ես 2 ամիս պիտի մնա սենց։ Լավ, էլի, բա մենք 2 ամիս ոնց ենք ապրելու։ Արա, մի կերպ կապրենք, էլի, գնա աշխատի։ Ես գնամ։ Խա, գնա աշխատի։ Ինչ աշխատել։ Գնա վարսավիրություն սովորի ու աշխատի, բա, լավ չի, լավ ա։ Ուրեմն ինձ այսքան պահել մեծացրել եք, որ ես գնամ ինչ-որ մի բան սովորեմ ու գնամ աշխատեմ, հա։ Այ քո մի պատալոկ։ 18 տարեկանը երբ որ լրացավ, Ես քեզ վզիցդ բռնի, հետդ պսակվանք, սաղ կյանքը ես եմ քեզի պահել, մեծացրել, էլի գնա աշխատի, հա։ Խայտառակ եղա։ Ես պրոստը խայտառակ եղա։ Ես խայտառակ Արա, ներողություն իհարկե, բայց վի մոտ խայտառակ եղար։ Ասեմ դի մոտ խայտառակ եղա, մանիկյուրցից մոտ խայտառակ եղա, մեյքափից մոտ խայտառակ եղա, մասաժիստից, յոգայի դասատուի։ Հիմա նայ, պիտի գնայի հիմա եղունգներից էլ սիրենիվի ուզորներ անե։ Հիմա զանգեմ ասեմ ես ինչի չեմ գալիս, հա, ինչի չեմ գալիս։ Արա, այ խփնված ասա դժբախտ պատահար ա եղել, չեմ կարա գամ։ Որ դժբախտ պատահար ա լինում, ես գնում եմ սև գույն եմ ներկում։ Ոգին կհանա, Աստված ջան, ինչ ա կուզես ինձնից, ես ինչ պատիժ էր, որ Նայ, եկավ ինձ։ մի րոպե, Աստված քեզ չի օրհնի, լսի, դու ինքդ քեզ պետք ա օգնես։ Մարղո, հասկանում ես, ես տարվա ընթացքում երկու շաբաթից ավել դեռ չեմ կարող տեսնեմ։ Բայց դու ոնց մի մտածի, որ ես տենց սովորեմ, հասկանում ես, դու տարվա 11.5 ամիսը խոպանում ես լինում։ Դաժե մեր մեղրամիսը մի ամիս չի տևել, ես չեմ կարող այդքան։ Արա, լսի, այ մեղրի վրի ճանճ։ Լավ չի, որ երկու ամիս լինեմ մնալու, կկշտանանք իրարից։ Տղա ջան, ես 10 օրում քեզ այնց այսենց կշտանում եմ։ Ինչ ես խոսում, թող մնամ տունն, էս երևի բարին էլ էս է։ Ընտանիքիս կողքը կլինեմ, ջերմություն կստանամ, կզգամ։ Ե, ե, ե։ Հեսա որ տան պարերը անջատեն, տեսնեմ որտեղից ես այդ ջերմությունը զգալու։ 1000 դոլար գնալուց առաջ թողել էի, ուրա։ Այդ երկու ժամից պրծնելու է։ Իսկ ոնց ա պրծնելու, աղջի, նոր եմ թողել։ Մամայի հետ պիտի գնանք շոփինգի, մեր մամա։ Արա, չհասկցա։ Ուրեմն ես, այդ համ Ռուսաստանները, տարին 13 ամիս ա, ես 11 ամիս համապատասխան վայրս ճղեմ, որ մորդ հետ էտաս շուփա շիփա շոփինգի, հա։ Հա ինչ, ինչ ես արժանի չեմ այտենց բաների, Պարխո։ Արա, ես հիշեցի։ Հիշեցի մեր հարսանիքի օրը։ Տեր հայրը կանգնեց, իրեն ասեց. «Դուստր իմ, հնազանդ ես»։ Ասիր՝ «Հնազանդ եմ»։ Ասեց. «Որդեակս, տեր ես»։ Ասի՝ «Տեր եմ, ոչ թե տիրոջ մեր եմ»։ Արա, մկակ ցանեմ տնչի տակ, մահն մեզի կբաժանի, հա։ Էս վաննա։ Մամանա։ Մամանա։ Արա, մեր այդ բառի բուն իմաստով ա հասկացե, որ օծի տարին ա եկել ա։ Մամ ջան, արի։ Արի, ասիս ջան, եկել։ Այ, յա, Պարխո ջան, ինձ դու չպիտի գնայիր ծումին։ Ինչպես տեղ։ Սուրպրայզ։ Սուրպրայզ, չեմ գնացել, Զոքան ջան։ Ոտս ընկա ջարդվավ, բժիշկները գիպս դրին, ասին երկու ամիս պիտի սես նստես։ Վայ, այ տղա ջան, էս որ դառնա, որ դու բժիշկներին ես հավատում։ Ես կտանեմ քեզ գյուղ, հեքիմը քեզ մի օրում ոտի կկանգնաս։ Էլի կան, այ էլի քեզ հին շորերի հետ ուղարկեն գյուղ, ինչ կա։ Արա, դու ձեռ առնում, արա, ինչ ա դու զեկս արա։ Մեր հետ չի եկել մեր տուն։ Ինչ գործ ունես մորս հետ։ Ինչ ես գնում գալիս կպնում մորս։ Արա, քո մորը կպնող չկարա, մորը։ Հələ երեխեք ջան, մի րոպե, էլի։ Ես գնամ իմ սենյակում մի քիչ հանգստանամ, մի հատ լոգանք ընդունեմ, ձեզ չխանգարեմ, հանգիստ իրար Հա, լսեք։ մամ Հա, ջան, կայնի, գնա կայնի, կայնի։ Կախրած մեր հետ չամադանով եկել ա։ Կարող է իմ տեղն ուղարկենք Ծումեն, մեկը պասպորտի նկարով չենք տարբերվում։ Ձենդ կտրի, մամ ջան, դու գնա հանգստացի, որ չունես։ Ասма գնա հանգստացի։ Ինչ, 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 ինչ։ Արա, ուզում ես ասես, մերդ իմ տան մեջ սենյակ ունի։ Հա, բա չունենա, բա 11 ամիս ա դու ստեղ չես լինում, մերս գալիս ա իմ հետ ա մնում, ինձ օգնում ա, ինձ բան ա անում, հիմա ինչ։ Հետո այդ կինը, որ գալիս ա մեր տուն, իր տունը վարձով ա տալիս։ Բա պիտի մի ձև ա, չէ։ Արա, թող են ոչխար ախպերդ էթա աշխատի։ Ախպերս իրան համապատասխան գործ չի գտնում։ Յա։ Հա ինչ, հա չի գնալու խոպան մետլա խփի։ Բա! Բա! Թե չէ նենց իմպորտն գնում ու բազարում էին կտրել բարգարկի քարով։ Էս ինչ ձև արա, ինչ ասում, պիտի մերես գամ մեր տունը մնա, արա, չխաս գնամ, արա, դու ինձ գրգես, որ մերես թե կայֆավատ լինի, արա, ինչ Կայֆավատ լինի, ինչ ես խոսում, ինքը գալիս ա ստեղ, ինքը ինձ Դու ինչ ես ուզում ինձ տնից հանես, հələ դա ինձ ասա։ Նայ, դու պիտի աշխատես, հասկանում ես։ Դու ոնց ասեմ քեզ, Բարխո ջան, Ինչ նայ, աշխատեմ, աղջի, ինչ։ Նայ, կարես ինչն ես հայատ, երեխեքի հետ մի ոտանի սև սատանա խաղաս։ Իդեց շոբան, ոչ Մկա, դուրս արի։ Էս գիպսով կտամ գլխիդ։ Գիպսն գլխիդ կտնեմ, աղջի, ինչ ա, ինչ ա, ուզես, որ ես տնից ելեմ, ինձ ճիշտ ասա։ Իսի, իմ ընկերուհիները ամեն առավոտ գալիս են մեր տուն իմ հետ կոֆե խմելու։ Չհասկցա։ Ով ոտն ջարդի, ով էթա սանատորիա, վիցից էլի։ Ընկերուհիներ են գալիս են կոֆե խմելու, մերն է վարից։ Տունը սարքել եք իրը, Գելենջիկի բան, պանսիոնատ է, աղջի։ Ինչ ես էլի գնում գալիս կպնում մորս։ Արա։ Այդ կինը ինձ օգնում ա։ Խա, դե որ օգնում ա, ասա թող մի հատ ծվածեղ սարքի սոված։ Ինքը քո ստրուկը չէ։ Ուրեմն դու էլի սարքի։ Ես էլ քո ստրուկը չեմ։ Այդ ջուրը լավն է, պրոստը ազիզ ջան, տեղից մի հատ բան ունի, վիտիչկա ունի, մի հատ։ Զոքանջ, էդ ես քեզ ասել եմ, քեզ զգա իմ տան մեջ ոնց որ քու տան է։ Բարխո ջան, ես մեծ հասկացող կին եմ, ինձ ամեն ինչ չի որ պիտի ասես, եղավ։ Էս մեր այդ ծխում ա, աղջի։ Հա։ Էսի որ ծխում ա, Բա։ Արա, երբ որ ես տան մեջ ծխում էի, դու ինձ ասում էր, էլի ցուրտ պածես դու ծխի, օրի։ Օրի, որովհետև լողացել ա, որ դուրս գա կմրսի։ Հա։ Լողացել ա, խա քումերը։ Հա, քումերը։ Զոքանջ, կարաս օգտակար բան անես մեր համար։ Հա, երեխեք ջան, ինչ անեմ, ազիզ ջան։ Ասեմ, Զոքանջ ջան, սենց լողցած սրբիչով, հելի պատուհաններեն դրսից սրբի։ Գիտես ինչ կա, Բարխո, չափերդ մի անցի, հա։ Տես է մի ոտդ էլ չջարդվի։ Եղավ։ Արա հորս սարև, ես սրանք իմ կյանք ընկերավ։ Ես քեզ անկեղծ ասեմ, դու ինձ լսի։ Աներս խելացի մարդ դուս եկավ։ Ինքն սուտ մեռուկ ձևացավ։ Իրա թաղումն սուտի կազմակերպեց։ Գնաց Բաղդադ։ Հանգիստ իր համար ապրում է։ Ես էլ աչքիս էլ եմ էդ համանդը, գիտես։ Ես հանգիստ էլ եմ էդ համանդը։ Ուր ես գնում։ Բարխուդար ջան, դու հələ չես գնացել Տյումեն, ազիզ ջան։ Զոքանջ մայրիկ, դու քու երեսին, ես որպես փեսա ջարդած ոտով Զոքանջի հետ մի տան մեջ մնացողը չեմ։ Ես գնացի քո տան։